Ուզում եմ այսօր մի պահ մոռանալ հոգսը, խորհուրդը, գործը աշխարհի։ Ուզում եմ այսօր մի պահ հեռանալ խոր սահանքներից այս ահեղ դարի։ Ուզում եմ այսօր լինել եսասեր, քեզ քնքուշ, շոյիչ, պարզ խոսքեր ասել, խոսել գարունից, պատանությունից, քո աղջկական սատանությունից, քո սուտ վանումից ու խուսափումից և մի պահ հետո քո ճիշտ հպումից։ Եվ կահավորել այն տունը գուցե, որ քաղսովետից չենք էլ ստացել, և չհավանել այն վարագույրդ, որ չի նվիրել դեռ մորաքույրդ, տեսնել այն շորդ, որ դեռ չես կարել, հուզվել այն երգից, որ դեռ չեն գրել, խոսել գեղեցիկ ու թանկ բաներից, ծաղկից, պարտեզից, երեխաներից, նրանց սպասող լավ մանկությունից, ապահով կյանքից, երջանկությունից, և լինել անհոգ և անդարդ լինել, պարզապես սիրող, ապրող մարդ լինել, քեզնով գոհանալ, քեզնով հիանալ, քեզնով լիանալ ու քեզ միանալ։